Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի օգոստոսի 3-ից 4-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 71 դեպք, որից 4-ը նախկինում կատարված։ Մասնավորապես թմրամիջոցի հայտնաբերման 12, մարմնական վնասվածք հասցնելու 11, խարդախության և մշակում նարգելված թմրանյութեր պարունակող բույսեր ապօրինի աճեցնելու 9-ական, ընտանեկան բռնության 5, անձնական ունեցվածքի գողության ու յուրացնելու կամ վատնելու 4-ական, հարկերից խուսափելու զենքսինամն թերքի արգրավման, ապօրինի ծառահատման և պաշտոնեական լիազորությունների չարաշահման 2-ական, գույքը դիտավորությամբ ոչնչացնելու, թմրամիջոցների, հոգեմետ նյութերի և դրանց պրեկուրսորների մաքսանենգության, ծնողի կամ այլ մերձավոր ազգականի և երեխայի միջև տեսակցության իրականացմանը խոչընդոտելու, ինքնիրավչության ու փաստաթղթի կեղծիքի 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 2 անհետ կորած և 2 հետախուզվող կամավոր, ներկայացել է 4 հետախուզվող, գրանցվել է զենքսինամն թերքի կամավոր հանձնման 4 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 2, անձնական ունեցվածքի գողության և խուլիգանության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 12 պատահար, 15 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։